bolor ait depkeri het kapvats hima mer kognakisner iravabannera irakanasmen usumnasirutyunner ev ast anrajeshtutyan men kdimenk te iravapam arminerin te dataranner erevi te aiskhane inchi masin kuzei skzbits khosel sirov kpatasxanem ver bolori hartserin եկեք սկսենք հայերկուսից եւ անցնենք այսօրին Լիլիթ Կասյան հայերկու պարոն Վանեցյան կասեք անձամբ դուք պատրաստվում եք վերցնել մանդատը թե ոչ այսինքն ձեզ պատկերացնում եք հա օրենսդիր մարմնում եւ Հայաստան Դաշինքը սկսել է որոշ ընտրատեգամասերում վերահաշվարկի գործընթաց սկսել դուք եւս պատրաստվում եք նույն բանն անել թե ոչ Շնորհակալ Մենք ոչ միայն վերահաշվարկի գործընթաց, այլ առհասարակ բոլոր խնդիրները, որը եղել են ընտրության ժամանակ, այդ խնդիրները վերհանվել են մեր թիմակիցների կողմից, և ես ձեզ ասացի, որ բոլորով տրվելու են ընթացք։ Կլինի դա վերահաշվարկ, կլինի այլ քաղաքական ուժերի հետ կոնսուլտացիաներ իրականացնելով դիմել սահմանադրական դատարան, թե այլ հասանելի գործիքակազմով ընտրությունների արդյունքները վերջնական հասկանալը, այդ ողջ գործիքակազմը օգտագործելու ենք։ Ինչ վերաբերում է անձամ մանդատ ես վերցնելու եմ, թե ոչ, եթե որոշում կայացվի, որ Դաշինքը ի վերջո գնում է խորհրդարան, վերցնելու է մանդատները, միանշանակ ես իմ թիմին չեմ թողի մենակ, գնալու եմ խորհրդարան եւ շարունակելու ենք մեր պայքարը խորհրդարանում։ Ցավոք սրտի մանդատներ չվերցնելը որևէ հաջորդ անցիֆեյք, հետո այսօր, հետո նոր Սիվիլնետ ազատություն։ Անցիֆեյք։ Այս, հա, ներողություն, այսօր։ Անի Վարդանյան այսօր եմ, պարոն Վանեցյան, չեք կարծում, որ ի վերջո առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ճիշտ է, երբ ասում էր, որ եթե երեք նախագահները միավորվեին, անհնար էր հաղթանակ չտանել, ձեր կարծիքը այս հարցի առնչությամբ և դուք Նիկոլ Փաշինյանի մասին վերջերս նոր բացահայտումներ արեցիք, այդ բացահայտումների շարքը կշարունակվի, թե այսքանով սահմանափակվելու եք։ Սխալներ ունեցել է թե ընդդիմությունը, թե առհասարակ, երևի թե բոլոր այս ընտրությունների արդյունքով չլուծվեց Հայաստանի Հանրապետության տարածքում արդեն մեկ ամսից ավել գտնվող ադրբեջանցի զինվորականների հարցը։ Այս ընտրությունների արդյունքով մոռացության չտրվեց մեր հազարավոր զոհերի հարցը։ Այս ընտրությունների արդյունքով չլուծվեց տնտեսական հարցերը։ Մենք ունենք բազմաթիվ հարցեր, որի լուծումները մենք այնուամենայնիվ չենք ստացել այս ընտրությունների արդյունքով։ Առավել ևս չեն լեգիտիմացվել ընտրությունների արդյունքով Նիկոլ Փաշինյանի կողմից արված և Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից արված բոլոր սխալները։ Այդ սխալները կան, առկա են և շարունակում են մնալ օրակարգում։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այսօր այս իրավիճակում հասկանանք ինչ է կատարվում և ինչ պետք է անենք, որպեսզի լուծենք այդ հարցերը, որովհետև այնուամենայնիվ այն հարցերը կուտակված մասնավորապես անվտանգային համակարգի հետ կապված հարցերի լուծումը, դա բխում է ոչ միայն այսօրվա իշխանությունների շահերից, այլ դա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Ընդրկության շարժման ակցիաների ժամանակ դուք հայտարարեցիք, որ իշխանության գալով գերիները կկարողանաք վերել ընդամենը 3 օրում ձեր կապերի և լծակների միջոցով։ Թեև իշխանության չեք եկել, բայց կառավարությանը վերահսկող խորհրդանում մանդատ եք ունենալու։
Ինչ եք նախատեսում գերիներին վերադարձնելու հարցում եւ արդյոք ժամկետներ ունեք շնորհակալություն։ Ես չեմ ասել, որ մենք ընդունում ենք ընտրությունների արդյունքները։ Ես ասել եմ, որ այս պահին հավաք մենք արդյոք ընտրությունների արդյունքները, թե ոչ, կամ չընդունելով այն ու ամենայնիվ շարունակում ենք մնալ գնալ խորհրդարան, թե որոշում ենք կայացնում չգնալ խորհրդարան։ Դա եկեք ֆիքսենք, որ մենք կխոսենք ընտրությունների արդյունքների ընդունելու մասին սահմանադրական դատարանի որոշումից հետո։ Ինչ վերաբերում է գերին պահպանության ապահովում եւ երկրորդ հարցը, որը պետք է լուծվի անհապաղ, դա գերիների վերադարձն է փոխանակման պայմանով։ Հիմա հարց է առաջանում, եթե մենապատման քարտեզները կարող էին տալ ադրբեջանցիներին եւ ադրբեջանցիները մեր գերիներին վերադարձնեին, օրինակ 6 ամիս առաջ, ինչու չեն արել այդ քայլը։ Ընդ որում, ռուսական կողմից եղավ հայտարարություն մամուլում, որը չհերքվեց, երբ Մուրադովը Հայաստանի իշխանություններին ուզել է այդ մինապատման քարտեզները, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ասել են, որ նման քարտեզներ բնության մեջ ուղղակի գոյություն չունեն։ Եվ Մուրադովը ասել էր, որ այդ քարտեզների վերադարձի պայմանով նա կարող է վերադարձնել Ադրբեջանում գերի գտնվող բոլորին, այնինչ մենք մեր լծակները, մեր հնարավորությունները եւ զբաղվելու ենք թե գերիների հարցով, թե անվտանգային համակարգի վերականգնման հարցով։ Շնորհակալություն, ազատություն Սարգսիս։ Շնորհակալություն, պարոն Վանեցյան, երկու հարց ունեմ։ Առաջինը, վստահ եմ տեղյակ եք, որ Սալավյովի հետ ձեր հարցազրույցում հայտնի երկու հայտարարություններ՝ Կրիմնաշ եւ Ֆիա Կադրվիչիկիստ։ Ժողովրդների ինքնորոշման իրավունքը անկախտելի է, եւ ես զուգահեռներ եմ անցկացրել Արցախյան հակամարտության հարցի հետ։ Եվ ասել եմ, որ եթե Ղրիմի բնակչության 95%-ից ավել իր ազատ կամ արտահայտության միջոցով ցանկություն է հայտնել միանալ Ռուսաստանի Դաշնությանը, ապա այդ իրավունքը պետք է հարգվի, եւ առաջին հերթին պետք է հարգվի նաև Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի կողմից։ Ինչու? Որովհետև մենք ունենք Արցախյան հակամարտության հարց, որտեղ անկյունաքարային է ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը։ Կա Հայաստանի Հանրապետությունում կամ կա մի հայ, որը համաձայն չէ այդ պնդման հետ։ Ինքնորոշման իրավունքը, նորից եմ կրկնում, դա այն հիմնարար սկզբունքներից է միջազգային, որը մենք փորձում ենք բերել օրակարգ եւ Արցախյան հակամարտության հարցը լուծել այդ իրավունքի իրացման արդյունքում։
հետ ինչ հարաբերություններ ունեն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ ազգային անվտանգության աշխատակիցները պետք է սպասարկեն բացառապես Հայաստանի Հանրապետության շահերը։ Երկրորդ հարցը պատիվ ունեմ Դաշինքի ներքնակաշարք։ Տեսեք, մենք ունենք այսօր մի քանի ձերբակալված անձինք, որոնք մեղադրվում են ընտրողներին ուղորթելու, մի մասը մեղադրվում են ընտրակաշարք բաժանելու մեջ, եւ ունենք հարյուրավոր մարդիկ, որոնք ընտրությունների օրը կամ ընտրություններից մեկ օր առաջ նույն մեղադրանքներով վերման են ենթարկվել իրավապահ մարմիններ եւ պահվելով ծամաված 72 ժամը կամ ավելի քիչ բաց են թողնվել առանց որևէ մեղադրանք առաջադրելու։ Ես համարում եմ, որ դա նպատակ է ունեցել մեր ընտրության գործընթացը խանգարելուն, որպեսզի մենք չկարողանանք մեր կազմակերպչական աշխատանքները ի վերջո իրականացնենք արդյունավետ։ Ինչ վերաբերում է այն մարդկանց, ում մեղադրանքներ է առաջադրված, եկեք սպասենք քննության ավարտին, եւ եթե քննության արդյունքում կապացուցվի նրանց մեղավորությունը եւ դա կլինի բոլորիս համար արժանահավատ, ես կընդունեմ այդ արդյունքները, եթե կապացուցվի հակառակը, ես կասեմ, որ դա իշխանությունների հերթական հետապնդումներ մեր նկատմամբ, բայց որպես պատիվ ունեմ Դաշինքի առաջնորդ, ես ձեզ հավաստիացնում եմ, որ մենք ընտրակաշարք բաժանելու գործընթաց չենք նախաձեռնել եւ նման գործելավոր չենք ունեցել։ Շնորհակալություն։ Երևան Online, Վահրամ։ Սևակ Վարդումյան, պարոն Վանեցյան, դուք ասում եք, որ եթե որոշում ունենանք խորհրդարան գնալու, ես անպայման վերցնելու եմ մանդատը եւ մասնակցելու եմ ազգային ժողովի աշխատանքներին։ Նոյեմբերի 10-ի այդ հայտարարությունից հաստատվեց հետո, այսպես ասած, անդիմությունը մեկ անգամ ներողություն, արտախորհրդանական անդիմությունը մեկ անգամ չէ, որ մեղադրել է խորհրդանական անդիմությանը մասնակցելու խորհրդարանի նիստերին եւ ասելու, որ դուք լեգիտիմացնում եք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, դուք հողեր հանձնածի հետ նույն տարածքում եք գտնվում, նրան դիմում եք սիրելի վարչապետով եւ այլն։ Հաստատի կստացվի այնպես, որ նույն բան անում եք նաև դուք, եւ կստացվի այնպես, որ ներկա խորհրդանական անդիմությանը ուղղված ձեր մեղադրանքները ուղղակի հանիրավի էին, սա ինչպես կմեկնաբանեք։ Չեմ ընդունում ձեր այդ մոտեցումը։ Մենք ունենք փաստ, երբ տեղ են ունեցել արտերտ խորհրդանական ընտրություններ, եւ այդ արտերտ խորհրդանական ընտրությունների նախնական արդյունքներով Նիկոլ Փաշինյանի կողմից ղեկավարող քաղաքական ուժը ստացել է ընտրություններին մասնակցած քաղաքացիների շուրջ 50% եւ ավել ձայները։ Ընդհանուր ընտրողների թվի շուրջ 28% ձայները, այսինքն Նիկոլ Փաշինյանը փաստացի վայելում է Հայաստանի Հանրապետության ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների ընդամենը 28%-ի վստահությունը։ Ընտրություններին մասնակցած մնացած քաղաքացիները շուրջ 25%, կարող 1-2% են կողմ ասում, քաղաքացիները քվեարկել են ընդդեմ Նիկոլ Փաշինյանի։ Եվ շուրջ 48-50% մեր քաղաքացիներ ընդհանրապես չեն մասնակցել ընտրություններին։ Բայց այնուամենայնիվ խորհրդարանը ձևավորվում է ընտրություններին մասնակցած եւ առավելագույն ձայներ ստացած ուժերից։ Այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ խորհրդարանը անցել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, Հայաստան Դաշինքը եւ պատիվ ունեմ Դաշինքը։ Այնուամենայնիվ պետք է փաստենք, որ կա իրողություն։ Այո, ընտրական գործընթացում տեղի են ունեցել խախտումներ, որի մասին մենք բարձրացնել ենք, բարձրացնում ենք եւ դիմելու ենք նաեւ բոլոր մեզ հասու միջոցներին այս արդյունքները
վիճարկելու կամ արժանահավատությունը պարզելու համար, եւ որից հետո նոր մենք որոշում կկայացնենք, լինելու ենք խորհրդարանում թե ոչ։ Ես կարծում եմ, որ մենք կոնկրետ պատիվ ունեմ դաշինքը, պետք է հանդես գա, եթե որոշում կայացնենք։